Առանց դժարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսպես եզրություն վերլուծաբան Արգիշտիկի Վիրանի հետ, բարձրաստիճանի Վիրանի հետ, այսպես անդադար խոսում ենք արտաքին քաղաքական մարտահրավերներից, բայց կարծում եմ ներքաղաքական կոնյուկտուրային վիճակը ևս պետք է քննարկել, խոսենք այսօր իշխանության մասին և ընդդիմության մասին։ Ցանկացած իշխանության ներսում 4 ժամանակ հետո ձևավորվում են բևեռներ, այդ իշխանության ներսի բևեռները ձգտում են առավել մեծ իշխանություն վերցնել կամ հենց իրենք լինեն բուն իշխանության կրողը, հիմնական ասենք վարչապետը կամ չգիտեմ պարլամենտ իրեն ձեռքում լի Հայաստանում, իմ տպավորությամբ նոնսենսային իրավիճակը, որտեվ մարդ պետության ենք վերածվել, ասենք կա Փաշինյան, չկան բևեռներ, կամ գուցե ես սխալվում եմ, դուք վերլուծեք։ Անկամ նախկին իշխանությունների ժամանակ երկային ես կենտրոնական կերպարներ, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, իրենց իշխանության մեջ էլ կային բևեռներ, թևեր, իրար դեմ էին աշխատում և նաև խանգարում էին, իրար օգնում էին, ինչ ունենք քաղաքացական պայմանագրի դեպքում։ Դե նայեք, տարբերություն կա է, դուք ճիշտ նկատեցիք, և այդ տարբերությունը բնական է ինքը բացատրել է այդ բևեռների ներկայումս բացակայությունը, չնայած ես այնպես չի, որ դա երկար կտևի, ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանի թիմում էլ որոշակի բևեռներ, իհարկե ոչ այդպես հեղինակային կան, և գնալով ավելի են խորանալու, հիմնականում նայեք, ինչի ասենք, նախկինում կային բևեռներ, իսկ հիմա միահեծան իշխանություն է, փորձեմ այսպես հերթականությամբ փորձեմ բացատրել, որովհետև օրինակ նայեք, նախկինում սկսենք ի սկզբանե, հենց որ անկախության ժամանակաշրջանում Ղարաբաղ կոմիտեն և Լևոն Տեր-Պետրոսյանը և դրանից հետո այդ ուղղությամբ էլ որ գնում էր, այնտեղ իշխանության եկել էին կարելի ասել թիմով, Ղարաբաղ կոմիտեն թիմ էր, իշխանության եկել էին և բաժանել էին իշխանության լծակները, մեկը մի քիչ շատ էր, մեկը մի քիչ քիչ էր մասնակցել այդ պրոցեսին, և ասենք և Ռոբերտ Քոչարյան և Սերժ Սարգսյանի ժամանակ այնպես չի, որ կային այդ հզոր բևեռները, բայց վերջիվերջո կային մարդիկ, ում իրանք պարտական էին իշխանությամբ, այս կամ այն ձևով, որ կարողացել են ստանալ այդ իշխանությունը, իսկ Նիկոլ Փաշինյանի պարագայում դա կտրուկ տարբերվում է ինչով, որտեղ Նիկոլ Փաշինյանը, չէ, իրանք թիմով չեն եկել, չնայած քայլելով 12 և մի հատ կախշնիկ էր գալիս Գյումրից, բայց բոլորը հասկանում են, որ այդ ուրեմն քայլելով իրանք չեն վերցել իշխանությունը, իրանք վերցել են իշխանությունը, Նիկոլ Փաշինյանի պայմանը։ Այո, նու հիմա գիտեք ոնց է, չեմ ուզում խորանալ այդ թեմայի մեջ, չեմ ուզում խորանալ, բայց այդտեղ կար մի առանց, դա Նիկոլ Փաշինյանն է։ Այս դրա մասին ուզում խոսել, ներոցը, որ այս կողմից միակ պայմանավորվողը Նիկոլ Փաշինյանն է։ Այո, միակ առանցքային ֆիգուրը, ում պարագայում իրենք կարողացել են հասնել իշխանության, դա Նիկոլ Փաշինյանն է, առանց Նիկոլ Փաշինյանի այդ ողջ թիմը ոչ ոք է, դրա համար նաև օրինական չէ 18 թվականից սկսած Բորիս, այդ թիմում մարդիկ, որոնք մտածում են, որ իրանք ռեյտինգով արդեն Նիկոլ Փաշինյանին հավասար են կամ ավելի են, բայց հենց դուրս էին գալիս պաշտոնից, պարզում են, որ ծանր հարված այդ առումով ստացավ Արթուր Վանեցյան, որոշակի առումով, այո, իրանք չհասկացան, որ ուրեմն այդ ռեյտինգները հասարակության աչքում իրանք ունեն զուտ որպես Նիկոլ Փաշինյանի թիմի անդամ, և նաև այս վերջի ընտրություններն են, Նիկոլ Փաշինյանը կարելի ասել այդ ընտրական բեռը ամբողջովին տարավ իր ուսերին, մնացածը ոչ ոք է, և 18 թվին ամոտավորապես այդ մոդելով եղել, և վերջի ընտրություններին, այսինքն դրա համար էլ ինքը կոպիտ ասած թիմում իրան պահում այնպես, որ ասենք մնացածը ցանկացածին կարող է մի օրում հանի այստեղից այնտեղ դնի, մի օրում այստեղից գցի փողոց, և շատերը չեն էլ հասկանում, չէ, ոնց ասենք այդ թիմը ձևավորում, այդ թիմը ձևավորում է զուտ միահեծան կերպով Նիկոլ Փաշինյանի ուրեմն հեղինակության շնորի, որ 18 թվականին ինչ-ինչ հանգամանքները, որը իրանց բերել են իշխանության, լրիվ ռուսերեն ասած պրիվյասկա են եղել իր վրա, իսկ դրանից հետո էլ հասարակության աչքում կա Նիկոլ Փաշինյան, ընդ որում այն նույն Նիկոլա Պաշները, որոնք մոլագար կերպով պաշտպանում են Նիկոլ, թիմի մնացած անդամներին կարելի ասել ատում են, և դրա համար հերիք է թիմի մի անդամը, այսպես ասած, դուրս գա, այդ ատելությունը սկսում է թափվել իրենց գլխին, այսինքն նայեք, Նիկոլ Փաշինյանը կարողացել է հետաքրքիր կերպով հասարակության
աչքում, հասարակության աչքում, վերջիվերջո ինքը անկախ իր բազմաթիվ, ես բազմաթիվ անգամ հիմնավորել եմ, որ գլոբալ քաղաքականությունից առավելի վստահակին քաղաքականությունից, այդ մարդը չի հասկանում, գեոքաղաքականությունից ընդհանրապես չի հասկանում, բայց ինքը հոյակապ կարողանում է զգալ հասարակության հույզերը և խաղալ այդ հույզերի վրա։ Վերջիվերջո 30 տարի ինքը եղել է մոտավորապես 30 տարի, մի քիչ պակաս, չէ, մոտավորապես 20 տարի եղել է դեղին մամուլի խմբագիր, չէ։ Լինելով դեղին մամուլի խմբագիր, ինքը մշտապես ցանկացած դեղին մամուլի խմբագիր հորակապ հասկանում է, թե ոնց կարելի է ազդել հասարակության վրա, խաղալ հասարակության հույզերի հետ, որ ասենք դրանով ապահովեն իր թերթի ռեյտինգը, դրանով ապահովեն ասենք կարդացվածությունը և այլն, կարողանան ինչ-որ իրավիճակ ստեղծել, դրա կառավարել, ինքը դրա վրա 20 տարի խաղացել է, ինքը հիմա ուղղակի այդ ամբողջը խաղում է երկրի մակարդակով, և այդ կապակցությամբ այնտեղ թիմ ես ասել եմ, որպես այդպիսին չկա, դրա համար էլ այդ ծնվել է, չէ, այդ արտահայտությունը ուսապարկ էր, 10 ուսապարկ ես կողմ, 20 ուսապարկ ենք կողմ, իր համար որև է նշանակություն։ Ուզում իրենք իրենց վերանով են ասել, ձեր ասած այդ 12 հոգի և շունը, 12 հոգուց կարծեք և ամբողջությունից ավելի ազդեցիկ է շունը, որտեղ ինքը գոնե Նիկոլի հետ է ապրում։ Որոշակի առումով շատ ճիշտ եք նկատել, որ այո, այսօր ամենամոտը այդ թիմում շունը, այդ քայլուկների մեջ ամենամոտը այդ շունն է։ Այնտեղ ընդվորում ես մարդիկ գիտեմ այդ քայլողներից, որ ընդհանրապես այսօր խաղի մեջ չեն։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը իրանց դուրս շպրտեց։ Լավ, բայց սա ինչպիսի մի կողմից վտանգներ է ստեղծում իհարկե, չէ՞, բայց մյուս կողմից նաև օրինակ ցանկացած ընդդիմադիր պայքար հաջողում է, երբ կարողանում է քանդել իշխանական բուրգը, ասենք տարբեր ազդեցություն ունեցող մարդկանց դեպի իրենց կողմ քաշել, հա, կամ հանել Նիկոլ Փաշինյանի դեմ։ Այս դեպքում եթե բուրգ չկա, որտեղ մի հոգին է, հա, գիտեք, հնարավոր է դա քանդել, ինչպես է հնարավոր քանդել այս իշխանությունը ներսից։ Նայեք, որոշակի թևեր այնտեղ իհարկե կան ու գնալով այդ թևերը կխորանան։ Նայեք, կարելի է օրինակ ապրիորի վերցնել, ասենք, բանը, արևմտյան թևը։ Արևմտյան թևը ընդհանրապես մի քանի տեխնացու էլ ունի։ Ես վստահ եմ, որ նայեք, արևմուտքը միշտ երբեք բոլոր ձվերը մի զամբյուղի մեջ չի շարում։ Ինքը միշտ ցանկացած երկրում, ցանկացած տեղ ունենում է բազմաթիվ այլընտրանքներ։ Դա ուրեմն դա գալիս է նրանից, որ արևմտյան երկրների մոտ, լինի դա ասենք տարբեր արևմտյան երկրներ, ասենք Բրիտանիան կամ ԱՄՆ-ն, իրանց մոտ շատ հոյակապ ստացվում է համակարգված աշխատանքը, այսպես կոչված սիստեմնա ռաբոտա։ Ի տարբերություն բազմաթիվ այլ երկրների, որոնց մոտ դա չի ստացվում, օրինակ պետք է մենք խոստովանենք, որ Ռուսաստանի մոտ այդ համակարգված սիստեմային աշխատանքը անգամ իրանց երկրի ներսում չի ստացվում, որ մնաց ասենք տարբեր, այսպես ասած, նախկին հանրապետությունների տարածքում, դրանով է պայմանավորված իրենց տապալումը։ Իրենք իրենց մոտ չի ստացվում այդ համակարգված աշխատանքը, մեկ, իրենց մոտ չի ստացվում, ուրեմն, այսպես ասած, արտահայտություն կա, մեղքը է սիլը, փափուկուշը, այդ ուղղություններով իրանք մշտապես տապալվում են դրա համար, վերջի վերջո կացինը առած ընկնում են այդ ցախ։ Հիմա, իսկ արևմուտքի մոտ դա հոյակապ ստացվում է, դրա համար օրինակ իրենք անգամ Նիկոլ Փաշինյանի այդ գլոբալ առումով արևմտյան թևը այնտեղ պրոռուսական գործիչներ ընդամենը կարծեմ նմուշի համար մի հոգու են թողել, դա Վաղարշակ Հարությունյանն է, այն էլ ընդամենը թողել են, որ նախկիններին սահորը Մոսկվայում կլնգի։ Ուղարկել են Մոսկվա։ Հա, Մոսկվայում ուղարկել են, դե որպես վերջիվը, հա, ոչ մի ազդեցություն չունի, ասում եմ, Իրան պահում են և ուղարկել են Մոսկվա, որպեսի Մոսկվայում ամբողջ օրը հայհոյի նախկիններին, ռուսական այս քաղաքական այս կամ այն գործիչների հետ հանդիպման ժամանակ, ընդհանրապես ուրիշ որևէ պրոռուսական գործիչ այդ թիմում չկա, դրանք ամբողջը ձևավորված են արևմտյան տարբեր ֆոնդերից, տարբեր… Շատ է, բայց արևմտյան այդ ֆոնդերը ընդհանրապես հավաքական արևմուտքը նաև աշխատում են Նիկոլ Փաշինյանի հետ, այսինքն այդ թևերը պետք են գալու միայն այն ժամանակ, եթե ասենք Փաշինյանը մի գիշեր
քնի եւ արտանա դառնա ռուսամետ։ Քանի ինքը այդպես ինչ է, թևերը պետք չեն։ Նայեք, դե նայեք, գլոբալ առումով մի քանի համար, մի քանի բանի համար են դրանց պահում։ Մեկը ձեր ասածը, որպեսի մշտապես պահեն վերահսկողության տակ։ Երկրորդը հիմա կարող է քնի եւ չզարտնի, դա երկրորդ տարբերակ։ Հա, դա էլ է տարբերակ, եւ երրորդը գիտեք ոնց է։ Գոյություն ունի այսպես մի հատ սխեմա արևմուտքի մոտ։ Հենց որ իրենց գործիչը այսպես ասած հասարակության աչքում, հասարակության աչքում վարկաբեկվում է, իրան ուղղակի փոխում է նոր գործիչով։ Օրինակ շատ քչերը կպատկերացնեն, որ ասենք Վրաստանում Էդուարդ Ամբրոսիեվիչ Շևարդնաձեից ավելի արևմտամետ չի եղել, դա արևմուտքի համար իկոնան էր, մարդ, որը փլուզել էր ՍՍՀՄ-ը, իսկ ակնհայտ է, չէ, որ այն վերխուշկ վերևի այդ գործիչները, ովքեր փլուզել էին, այո, արտգործնախարարներն էր ՍՍՀՄ-ի, ովքեր մասնակցել էին այդ փլուզմանը, Բորիս, իրենք արդեն որոշակի առումով, ոչ թե որոշակի, ուղղակիորեն կապված էին, այսպես ասած, արևմտյան գերտերության հատուկ ծառայությունների հետ։ Իրանից մարդ, որը միավորել էր Գերմանիան, հիշում եք, այսինքն ինքը միասնական արևմուտքի աչքերում, լինի դա կոնտինենտալ Եվրոպան թե ԱՄՆ-ն, ինքը այսպես ասած մեր տղան էր, բայց հասարակությունը հոգնեց իրեն, հենց որ հավաքական արևմուտքը հասկացավ, որ եթե իրենք շարունակում են պաշտպանել Էդուարդ Ամբրոսիեվիչին, ապա դրանով տուշում են իրենց ռեյտինգը, իրենք ընդամենը մի գիշերում որոշում կայացրեց փոխել այս մարդուն, փոխել նույն արևմտյան մետ գործիչով։ Այսինքն հենց այս մոդելով, հենց որ Նիկոլ Փաշինյանը սպարի իրեն, այսինքն իրականացնելով արևմտյան բոլոր պատվերները, ինքը վերջի վերջո դառնա այս հասարակության աչքում իզգոյ, նույն այսպես ասած միասնական արևմուտքը կմտածի, թե իրեն ոնց փոխել այդ իրեն զամբյուղի հերթական ձևով։ Շատ լավ, դուք հետաքրքրվելուցական միտք ունեք եւ շատ ձեր վելուցություններ կամ կանխատեսումներ քաղաքական իրականացրել, հիմա կխնդրեմ ես օգնեք հասկանալ, եթե նման սցենարի իրագործման ժամանակը գա, հավանական տեխնատուներն ովքեր են արևմուտքի համար, որ կարող են օդից չեն բերել, ու՞չ։ Նայեք Բորիս, ուրեմն քաղաքականությունը ունի պահ, որովհետև ինքը քաղաքականության մեջ ոնց է, չէ, ֆիգուրաները շարժվում են եւ ամեն շարժվելուց հետո ստեղծում է նոր կոմբինացիա։ Հիմա այս պահի դրությամբ, այսինքն 2023 թվական հունիսի 10-ին, այս պահի դրությամբ օրինակ արևմտյան այդ բաներից կարելի է նշել Տիգրան Ավինյանին, կարելի է նշել Արմեն Գրիգորյանին, հա, առնվազն վստահ եմ, որ թապտան կարող է այլ գործիչներ են դուրս գան, բայց այս երկուսը առնվազն այսպես ասած կան, որոնք աշխատել են այդ ֆոնդերում, կապված են եղել այդ ֆոնդերի հետ, իրենք են ապահովել այդ ֆոնդերի եւ Նիկոլ Փաշինյանի կապը որոշակի։ Տիգրան Ավինյանի դեպքում օրինակ ձեր նշած այդ անվան դեպքում տրամաբանությունը բավական ամուր է, ինչու՞, որովհետեւ մարդը նաև կապիտալ է գտակում, ոնե հրապարակումներից են այդպես հասկանալի, այսինքն իշխանություն առանցյութական կապիտալ հիմքերի անհնար է վերցնել, բայց Արմեն Գրիգորյանը օրինակ ոչ մի այսպես նյութական կամ բանի գործերով չի հիշատակվում, իր հիմքը որն է լինել։ Իր հիմքը, Բորիս, դա մշտական իր նո հանդիպումները եւ արդեն ձևավորվող կապերն են արևմտյան բազմաթիվ գործիչների, այդ թվում եւ հատուկ ծառայությունների ներկայացումը։ Ալեն Սիմոնյան այդ իսկ դա այդ կապերը ոչ պակաս կարևոր է, քան ձեր ասած այդ գումարները, որովհետեւ ինչքան ուզում այստեղ գումարներ կուտակվեն այս կամ այն անձի կողմից, հաստատ իրենք արևմտյան ֆոնդերից ավելի շատ գումար չունեն, իսկ եթե պետք լինի ինչ-որ մեկի համար ծախսել արևմտյան ֆոնդերի գումարները, դա ընդհանրապես այդ գումարը շատ արագ եւ արդյունավետ մասնագետներով կծախսվի։ Այ այդ կապերը ինչ որ ապահովում է իր համար Արմեն Գրիգորյանը, բոլոր այսպես ասած մշտական այդ հանդիպումներ, բանակցություններ, չէ, ասենք այդ արևմտյան գործիչներ, հատուկ արևմտյան երկրների հատուկ ծառայությունների
ղեկավարներ, գործիչներ, վերջի վերջո նաեւ մարդիկ, չէ, մարդիկ, բորի շատերը օրինակ դրա մասին չեն մտածում, ասենք պատկերացրա դու արևմտյան գործիչ ես, ասենք պարզա որ դու ասենք հարյուրավոր երկրներ կան, դու այնտեղ բոլորին չգիտես, բայց դու գիտես նրանց, ում հետ հանդիպել ես, ում հետ սուրճ ես խմել, ում հետ անգամ ասենք մի ժամ քննարկում ես ունեցել, եւ եթե այդ երկրում հարց է ծագում, դու առաջին ո՞նց է մարդկային առումով, չէ, ասենք կոպիտ ասենք, իսկ քաղաքականությունը ինչ որտեղ մարդկային այդ հարաբեր, ասենք ինչ որ քուչում հարց կա, դու հիշում ես այդ քուչում ու՞մ հետ ես կոֆե խմել, հասկանում ես, նույն ձևով երկրներն են։ Շատ լավ, հիմա մեկ այլ դրվակ կարող եմ ասի կուզեի խոսել, չէ ասի ռուսամետ են, բայց իմ ընկալմամբ, քան որ արևմուտքում տեղերը զբաղեցված են, հա, այդ հնարավոր փոխարինողների, տպավորությունը որ Արադ Միրզյանն ու Ալեն Սիմոնյանը Ռուսաստանի կողմին ավելի շատ թեքված, եւ նրանք ոչնչացվեցին ըստ էության քաղաքականապես, այսինքն երկու կերպով Արադ Միրզյանը ուղղակի բարձ բուն իմաստով քացու տակ գցվեց, հա, եւ այդ տեսանյութը տարածվեց նոյեմբերի 9-ից հետո, հետո այդպես էլ չհասկացանք ովքեր էին կազմակերպել, կարող են ենթադրել որ սա հետո նաև Նիկոլ Փաշինյանն էր, հետո Միքայել Մինասյանի կողմից հրապարակվեց թուղթ, որ իբր ինքը գործակալ է Թուրքիայի, հաստատվեց որ Հայաստանի ԱԱԾ-ի գործակալ է, այսինքն առնվազն այսպես ասած ռուսական հատուկ ծառայությունների դուստր կազմակերպության հետ Արադը կապ է ունեցել որպես գործակալ, համագործակցել է նրանց հետ։ Ալեն Սիմոնյանը բավական ջերմ հարաբերություններ ուներ ռուսական շրջանակների հետ, եւ նրանք երկուսը իմ գնահատում քաղաքականապես ոչնչացվեցին, թվում նաեւ իշխանության մասնակցությամբ։ Սա տեղին վերլուծություն է, թե ոչ, որ այս առումով եւս չեզոքացվեց ռուսական հնարավոր այսպես շարժը։ Բորիս, այդ մարդիկ պրոռուսական են այնքանով, ես դրա համար վերապահումով ասեմ, շատ շատ ասենք վերապահումը ընդ որում բավականին այսպես անգամ մշուշոտ է, որովհետև նայեք ռուսական կողմը իրանց հետ շփում է ի պաշտոն է, այսինքն մեկը ազգային ժողովի նախագահն է, մյուսը արտգործ նախարարն է, ի պաշտոն է ցանկացած ռուսական պատվիրակություն համապատասխան պարտավոր է իրենց հետ շփվել, այլ տարբերակ չկա, բայց եթե մենք հիշենք նույն ասենք Ալեն Սիմոնյանի արտահայտությունները Ռուսաստանի հասցեին, հիշում եք վերջի տարվա մեջ, ես այդտեղի վելույթությունն եմ խնդրեմ ասեմ դուք ձեր գնահատական, ես կարծում եմ որ դա հենց Նիկոլ Փաշինյանի ծուղակն էր Ալեն Սիմոնյանի դեմ ստիպել հակառուսական հայտարարությունները ԿՊ-ի իշխանությունների արվել Ալեն Սիմոնյանի բերանով, որպեսզի այդ կամուրջները այրվեն ռուսների հետ ունեցած, դե գիտեք, ես չեմ կարծում թե Ալեն Սիմոնյանը այդ կարգի ասենք չէր հասկանում, եթե դա չբխեր իր շահերից ինքը դա աներ, ես չեմ ասում չէր հասկանում, բայց գուցե տարբերակ չուներ, դե գիտեք ցանկացած ենթադրություն կարելի անել, բայց նա չի եղել ի սկզբանե պրոռուսական գործիչ, եւ արանքում էլ ոչ ինքը ոչ Արադ Միրզոյանը չեն եղել պրոռուսական գործիչներ, իրանք երբեք, այսպես ասած, այդ գծի մեջ չեն եղել, դրա համար իր պաշտոն է, ի պաշտոն է, իրանք մշտապես շփվել են եւ շարունակում են շփվել ռուսական այս կամ այն ուղակի հետ, ընդհանրապես գիտեք պետք է հասկանալ Ռուսաստանը ոնց է աշխատում, այնպես չի որ Ռուսաստանը, օրինակ այդ տարածված միֆը որ Ռուսաստանը ամենտեղ դրած բուծում է իչոր գործիչներ, եթե ինքը բուծեր գործիչներ, ինքը երբեք չէր կորցնի վերահսկողությունը նախկին 15 հանրապետությունների նկատմամբ, հասկանում եք, ու 14 ինքը իրան հանա, ուրեմն ինքը վերջի վերջո այդ հանրապետությունները նույն իր կազմից են չէ դուրս եկել, բայց ինքը այդ վերահսկողությունը հերթով սկսեց կորցնել, հենց ես ինչը մատնանշեցի մեր խոսակցության սկզբում, որ իրանց մոտ բացակայում է այդ սիստեմային աշխատանքը եւ այդ փափուկ ուժը, որովհետեւ դու պետք է այդ մոդելով աշխատես, պատրաստես գործիչներ, օրինակ նայեք անգամ վերցնենք ամենապրոռուսական երկիրը Բելարուսիա, եթե Լուկաշենկոին հանում ես, այնտեղ մի հատ պրոռուսական գործիչ չկա, ընդ որում Լուկաշենկոն էլ
Այո, նա այս վերջի մի տարին է, որ մի քիչ ավել են իրենց մոտ հեղափոխական այդ գործընթացներից հետո ինքը ստիպված եղավ վերջնական կցվել Ռուսաստանի գիրկը։ Իսկ մինչ այդ հենց ինքն էր վերածրել իր երկրի տարածքում բոլոր պրոռուսական ուժերին, որպիսի Մոսկվան խոսա միմիայն իր հետ։ Այդպես գիտեք, տարատեսակ եզրահանգ Ռուսաստանի մասին կան միֆեր։ Հենց որ ես կարդում եմ այդ միֆերը, հենց որ ոչ միայն Ռուսաստանի, տարբեր երկրների, ես հասկանում եմ, որ այդ գրողները քաղաքականությունից չեն հասկանում։ Իսկ քաղաքականությունը այլ է, քաղաքականությունը այլ Լուկաշենկոնա, որպիսի Մոսկվան ոչ մեկի հետ չկարողանա խոսել, դու վերացնում ես քո տարածքում բոլորին։ Հիմա այստեղ էլ Նիկոլ Փաշինյանը գլոբալ առումով ինքը կարելի է ասել իր թիմում թույլ չի տալիս, որ գլոբալ հարցերով, լինի դա Արևմուտքը թե Ռուսաստանը, ինչ որ մեկի հետ խոսեն բացի իրենից։ Օրինակ, նայեք, եթե իր թիմին հիմա անգամ ձերբակալեն և տանեն հարցաքննության, իրանցից ոչ մեկը չգիտի, թե ասենք Նիկոլ Փաշինյանը ինչ է բանակցել։ Իրանք ինչ որ պատարիքներ կարողա պատմել, այնը զուտ Նիկոլ Փաշինյանի պատմել, այո, այն ինչ որ փոխանցել է Նիկոլ Փաշինյանը, այն ինչ որ հարմար է գտել, կարող է սուտը փոխանցել։ Այսինքն այդ մարդիկ լինելով իշխանություն, չէ, ասենք, օրինակ Ալեն Սիմոնյանը ձեր ասած կամ Արադ Միրզոյանը, մեկը ընդ որում սա խորհրդանական հանրապետություն է, չէ, խորհրդանական հանրապետությունում ազգային ժողովի նախագահ, դա, այսպես ասած, իշխող ֆիգուրն է, որովհետև այդ ազգային ժողովն է ձևավորում կառավարությունը։ Այդ մարդը ես վստահ եմ չգիտի, այսինքն ինքը չունի այդ ոչ ուղահայաց, ոչ զուգահեռ կապերը, որպիսի հասկանա, թե ընդհանրապես ինչ է կատարվում դրսում։ Գաղա Փաշինյանը իրենց համապատասխան տեղի վրա գումար է խաղում։ Դե, այսպես ասած, կարող է խմում է համապատասխան տեղերի վրա, չեմ կարծում, թե չունեմ տեղեկություն, որ Նիկոլ Փաշինյանը երբևիցե տարապել է գումար։ Դա փոխաբերական իմաստ է։ Հասկացել եմ։ Վերջը իրենց են ստանալու այդ ամիջը։ Ուրեմն, նայեք, այս մարդիկ, այնտեղ չունեն որևէ կապ։ Օրինակ, նույն նայեք Արմեն Գևորգյանը իր այդ հանդիպումներով հավանաբար շատ ավելի տեղեկացված է, բայց ասենք քան լինի դա սպիկերը, լինի դա արտգործնախարարը, իսկ ի պաշտոնե նրանք պետք է ավելի շատ տեղեկացված լինեն։ Բայց նրանք, ասում եմ, Նիկոլ Փաշինյանը կարողացել է ստեղծել այդ բուրգը, և այդ բուրգը իրեն ապահովում է միահեծան իշխանություն այս պահի դրությամբ։ Ըստ էության, եթե վերլուծում ենք նաև ամփոփելով մեր դրույթը, ինձ համար էլ ես խոսակցության նաև ամփոփումը ստացավ այդպիսի պատկեր, որ ամենահավանական թեկնածուն, հա, Արևմուտքի համար կարող է լինել Արմեն Գրիգորյանը, ինչու, որովհետև իր մասին ամենաքիչ բացասական հրապարակումները կան, ինչ որ չերևացող ձեռք կարծեք խնայում է իրեն, հա, ոչ ինչ որ ֆինանսական կոռուպցիոն պատմությունների մեջ չի հիշատակվում, անգամ Ավինյանն է հիշատակվում այդպիսի գործերում, բայց ոչ ինքը։ Բայց հաշվի առնելով այս հանգամանքը, որ Փաշինյանը շարունակում է անել այնպես, որ իր թիմը անգամ տեղյակ չի, թե ինքը ինչ է բանակցում, և աշխարհն էլ գիտի, որ մենակ Փաշինյանը հետ կարող խոսել, ինչ որ արդյունքի ստա։ Չէ, որ աշխարհն էլ գիտի, չէ, այս հանրային տրամադրությունները, որ մարդիկ Փաշինյանին հավատացողները կամ ԿՊ-ին ընտրողները հավատում են միայն Փաշինյանին, բացի Փաշինյանից ոչ ոքի, որովհետև կարող են Փաշինյանի խոսքով հայհոյել Միքայել Մինասյանին որպես նախկին իշխանության ներկայացուցիչ, բայց փառաբանել Միքայել Մինասյանին մյուս եղբորը, որը Փաշինյանի որոշմամբ նախարար է նշանակվել, հա, ներքին իշխանապահության պալատական իշխանապահության հնարավորությունը ինչպես է գնահատում, սա էլ ասենք ու ամփոփենք հաջորդ չափած թողնելով առանձին զրույց ընդդիմության մասին։ Նայեք, այսօրվա դրությամբ, այս միահեծան իշխանության պարագայում, այո, ընդդիմությանը շատ քիչ տեղ է թողնված, դրա համար մենք առանձին հաջորդ անգամ սրա մասին կարող ենք խոսալ։ Իշխանության բուրգում ուշ թե շուտ միշտ առաջանալու են խնդիրներ,
Da, ցանկացած իշխանության մեջ կա. Ասենք, եթե անգամ նայենք ամենա, այսպես ասած, մոնոլիթ բուրգերը իշխանական, իրանք վերջ-վերջո ճակ են տալիս. Ընդ որում ես մի բան ասեմ, եթե 18 թվականից մինչ օրս ընդդիմություն Հայաստան ընդհանրապես չլիներ, Նիկոլ Փաշինյանի թիմում ճակերը հաստատ ավելի շատ և լայն կլինեին. Հիմա ձեր այն դիտարկմանը, թե ոնց կարող են զարգանալ, դե տարբեր սցենարներ կարող են լինել, մենակ Արևմտյան թևերը չի, վերջիվերջո Նիկոլ Փաշինյանի թիմում կա նաև օլիգարխիկ թևեր, օլիգարխիկ թևերը կարող են նույնպես իշխանության մարտահրավերներ ներկայացնել, դա այսպես ասած ունենալով և ազդեցություն, և ֆինանսներ. Հետո նայեք, իսկ Արևմուտքի հետ կապված, Արևմուտքը նույնպես չէ, այսպես մեզնից շատ ավելի մանրակրկիտ վերլուծում է, և լինի դա Բրիտանիայի դեսպանատունը, և լինի ԱՄՆ-ի դեսպանատունը, շատ մանրակրկիտ վերլուծում են. Նայեք, Բորիս, իրենք հոյակապ հասկանում են, որ Նիկոլ Փաշինյանի զատ իրականում մնացածը զերո են. Որովհետև եթե Նիկոլ Փաշինյանը ունի այսպես կոչված Պողոսների ֆանատիկ աջակցությունը, անկախ թե իրանց գլխին ինչ օին կբերի, ինչ օին բերում է, մեկը այս Պողոսները իրեն ֆանատիկ ընդունում են. Ընդ որում, Նիկոլ, ես մի հատ կարճ անցում անեմ, ամենաշատը Նիկոլ Փաշինյանի իշխանությունից տուշում են իրականում Պողոսները. Որովհետև նայեք, նախկինները մի մասը տեղավորվել է Նիկոլ Փաշինյանի թիմում, մի մասը, ասպես ասած, ընդդիմություն է, գլոբալ առումով ասենք, նու եղել են, չէ, մի քանիսը նստել են, բայց մնացածը, ասենք, մնացած գլոբալ, ասենք, ընդեք նույն Սերժի թիմը ինչով ա տուշում։ Ոչ մի։ Հա, ասենք թե, ասենք, անգամ եթե Նիկոլ Փաշինյան իրանց գումարների մի մասը կուլակացած… Սավել Ալեքսանյանի բիզնեսը ավելի է բանկ բանջում։ Նայ, Բորիս, ընդունենք թե, ասենք, անգամ Նիկոլ Փաշինյանը իրանց մի մասին կուլակաթափ կանի, չէ, եթե, ապրիորի, անեն չի, որ քարտաշելով են այդ փողը աշխատում, հեն ժողովրդական ասած ջրի բերած, ջրի տարած։ Հասկանում եք, դրա համար այսպես ասում… Ֆիքսենք նաև, որ Հանրապետական Կուսակցության մի շարք գործարարներ բարգավաճել են։ Շատ ավելի բարգավաճել են։ Բանը, Աշոտ Արսենյանը բյուրեղ այդ համալիրի շենքերի կառուցում, որտեղ ԿՊ-ն տներավոր գնում է… Ես ասեցի, մի մասը շատ հանգիստ տեղավորվել է, իսկ իրականում, եթե նրանց ֆոնին ամենաշատը տուժում են այդ Պողոսները, եթե խորանանք, ասենք Եռաբլուրում պարկած երեխաների, ծնողների, ես վստահ եմ, մեծ մասը ընտրել է Նիկոլ Փաշինյանի, անգամ իրենց երեխաների զոհվելուց հետո է ահռելի մասը գնացել և 21 թվականին ընտրել Նիկոլ Փաշինյանի, ցա փաստ է, դրա համար էլ, այսպես ասած, այդ հիմնական լռությունը մենք տեսնում ենք, և Պողոսները, անկախ ամեն ինչի, սա գիտեք ոնց է, դա ավելի շատ պետք է հոգեբանները մի օր բացատրեն այդ պրոցեսը, իսկ թիմի անդամների վրա դա չի տարածվում, այդ թիմի անդամները, բանի, Պողոսները, այդ թիմի անդամներին Նիկոլ Փաշինյանի ատում են նույն մոլեռանդությամբ, ասենք լինի դա Ալեն Սիմոնյանը կամ ասենք մնացածը, ոնց որ ներկայիս ասենք ընդդիմությանը, նախկին իշխանություններին, այսպես ասենք, իրանք նույն հավասարության պատում են, ընդ որում դրա համար ժամանակ առ ժամանակ նույն թիմի ներսում Նիկոլ Փաշինյանը չիստկեք է անում, դա հայտնի մոդել է այդ ձևով պահել իշխանությունը, դու այդ չիստկաներով ուրեմն կարողանում ես հասարակությանը քո քեզ այսպես ֆանատիկ հավատացող մշտապես ներշնչել, որ բոլոր բացթողումների համար իրենք են մեղավոր, դրա համար ասենք այսօրվա դրությամբ ինքը խնդիր չունի, չէ, ասենք սրանները անկոռուպցիայի համար, այսպես ասած բռնել, դատել, նստացնել, ոչ մի խնդիր չունի, իր վրա չի ազդում, դա վաղը ինքը կարող է անել շատ ավելի այսպես բարձր էշելոնում, օրինակ նայեք, այսօր մշտապես հնչում է Արսեն Թորոսյանի անունը, որ կարող է ամեն պահի ձերբակալ են, չէ,
ակնհայտորեն Նիկոլ Փաշինյանը Արսեն Թորոսյանին պահում է հարմար պահի համար, հարմար ինչ որ մի պահի, հենց որ պետք է էլի Պողոսներին գրգռել, Արսեն Թորոսյանը այսպես ասած Մայկա Տրուսիկով կետա մեկուսարա։ Շատ լավ, պարոն Կիվիրյան, հետաքրքիր է ձեզ լսել, մենք չհասցրեցինք խոսել ընդդիմության մասին, բայց խոստանում եմ հաջորդ շաբաթ ձեզ հրավիրել, եթե ցանկանաք խոսենք առանձին ընդդիմության մասին, որտեվ այս մեր ընդդիմությունն էլ իր բովանդակությամբ, տեսքով, հնարավորություններով տարբերվում է միջև 18 թվականի եղած ընդդիմություններից, կարծում դա էլ առանձին խոսել թեմա։ Դե հաջորդ անգամ քննարկենք։ Ես հիշեցնեմ զրուցումի վերլուծաբան Արգիշտի Կիվիրյանից, տեսնում կհանդիպենք։